Սարի թաղի բնակիչ Ռուբեն Համբարձումյանից մի քանի ամիս է պահանջվել աղբանոց դարձած տարածքը փոքրիկ պուրակի վերածելու համար։ Հանրային այդ տարածքում ամեն ինչ արել է սեփական նախաձեռնությամբ եւ գումարներով։ Դիքեր էստեղ, այսպես ու աղբեր, աղբա հավաքեցի, հողը փորեցի, բիտոններ արեցի, որ աստիճանա նման նստարան եմ բերել տվել, մարդիկ կանգ առ այստեղ նստում են։ Նախկինում պիտի կանգնեին, երեխա մայրա, հղիա եւ այլը, ծերա պիտի կանգներ կամ աստիճանին էին նստում կամ պպզում, հիմա մարդիկ նստում են նստարանի վրա։ Լիդա Վարդանյանը երկար տարիներ է ապրում է այստեղ, ասում է Սարի թաղում խնդիրներ միշտ էլ կան։ Ումը պոպի բողոքիք բոլորն էլ շատ լավ գիտեն Սարի թաղի վիճակը, աղբանոց էր, այսքան բան զզում ենք, որ սենց իշնենք բարձրանանք, մավը փարք ասո, ծառու ծաղիկ, շնորհքով գայցենք իան մեկ ծաղիկներով։ Ռուբեն Համբարձումյանն ինքն է զարմացած է, թե ինչպես է միայնակ այս խնդիրը գլուխ բերել։ Իր ունեցած վերջին գումարը ներդրել է պուրակի համար։ Ցեղասպանության զոհերի հիշատակի օրվա ապրիլի 24-ին ընդառաջ տնկել է 24 ծառ, սակայն աշխատանքները կիսատ է մնացել, հնարավորություն այլևս չունի։ 80% արել եմ, մնում է 20%-ը, այս բիտոնները, որ արել եմ, ուզում եմ այստեղ սալիկ ներդեմ պատը։ Կիսատա, այն վերևը, ստեղ բիտոն եմ արել, վերևին չերիք ես, կիսատա, շատ կիսատ գործեր կա։ Պուրակին հարակից փողոցում է չկա հետիոտնի համար նախատեսված գծանշաններ։ Այն օր մի երեխայի ձեռքից ես եմ պահել, մեքենայից բրծացրել եմ։ Եթե իրանք չեն ուզում գծեն, ես չեմ զլանում, թող ներկտան, ես ինքս անեմ։